ՊԲԳՇ պետը պատերազմի ժամանակ ուղիղ կապ է ունեցել քոքը մաշացնողի և խաղամոլ բլևշիկի հետ։ Սա էր պատճառը, որ Խուժանի կողմից նախորոք կոռուպցիայի և մաֆիայի կնքահայր Հայաստանում տեղի ունեցող բոլոր դավադրությունների հեղինակ, շակալների ոհմակի տնօրեն Սերժի Լեզուն այսօր բացվել էր, կապված դիահերձարանում տեղի ունեցող ամենաթողության հետ, որում հայտնի չէ, թե ամենամեծ մեղքի բաժինը ով ունի և արդյոք այն անուղակի կերպով կապ չի ունեցել ներքին դավադիր որևէ ահաբեկչական կենտրոնի հետ։ Այո, իհարկե, կապ կարող է ունենալ, քանի որ ՊԲԳՇ պետը պատերազմի ժամանակ ուղիղ կապ է ունեցել քոքը մաշացնողի և խաղամոլ բլևշիկի հետ և նա պահանջում էր իշխանությունների հրաժարականը։ Հետևաբար նրանք կարող էին նախորոք պլանավորել նաև նման բարբարոսություն, որպեսզի ինչ-որ ժամանակ հանրության շրջանում դժգոհությունների ալիք բարձրանար և նորից բռնազավթեին ժողովրդի իշխանությունը։ Ժողովուրդ ջան, ասեմ, որ նրանց կողմից նախորոք մշակված այս սադրանքը տեղի ունեցավ Լոռու մարզի բնակչության կողմից, վարչապետին գրկաբաց ընդունելուց հետո, դա նրանց հոգևարքային վիճակն էլ ավելի սրացրեց։ Սա էր պատճառը, որ Խուժանի կողմից նախորոք պլանավորված դավադրությունը հրապարակվեց։ Ժողովուրդ ջան, մինչև ընտրությունների օրը ոհմակի կողմից կարող են նոր դավադրություններ ու նոր սադրանքներ լինեն, ուստի խնդրում եմ լինել զգոն, անկոտրուն և սկզբունքային։ Երբ մենք համախմբված հաղթենք ներքին թշնամուն, հավատացնում եմ, ոչ մի արտաքին թշնամի մեզ հետ ուղիղ լեզվով չի կարող խոսել։ Մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Առաջարկներ չկան, ըստ այդմ փաթեթը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ չզեկուցվող հարցերի փաթեթի ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերի փաթեթը, հարց համար 4, Հայաստանի Հանրապետության վերաքննիչ վարչական դատարանի և մի շարք այլ դատարանների դատավորների թվակազմը ավելացնելու վերաբերյալ առաջարկությանը համաձայնություն տալու մասին հարցը զեկուցող արտահայտության նախարարի պաշտոնակատար Ռուստամ Բադասյան, խնդրեմ պարոն Բադասյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծերի փաթեթով ապահովում ենք մեր քաղաքացիների և իրավաբանական անձանց համար ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի իրացման հետ կապված խնդիրների հաղթահարումը։ Մի քանի վիճակագրական տվյալ ներկայացնեմ։ Վերաքնիչ քաղաքացիական դատարանում ներկայումս գործում է 5 դատական կազմ, ընդհանուր 15 դատավորի թվակազմով, և 19 թվականի ընթացքում քննվել է 7168 գործ, իսկ 20 թվականի ընթացքում 7207 գործ։ Վերաքնիչ վարչական դատարանում 3 կազմ է գործում 9 դատավորի թվակազմով և դատարանի նախագահի, 19 թվականին քննվել է 6785 գործ, 20 թվականի ընթացքում քննվել է 6317 գործ, և սնանկության դատարանում գործում է 12 դատավորի թվակազմով, 19 թվականի վիճակագրական տվյալների ուսումնասիրությունը վկայում է, որ այս դատարանի յուրաքանչյուր դատավորի ծանրաբեռնվածությունը 19 թվականին միջինում կազմել է 765 սնանկության գործ և ավարտվել է 193 սնանկության գործ։ Նաև ՍՊԺ-ի տվյալները արդարադատության արդյունավետության եվրոպական հանձնաժողովի 10-ից 18 թվականների ընթացքում 100,000 բնակչին Հայաստանում հասնում է միայն 8 դատավոր, մինչդեռ միջինում ընդունելի չափանիշը կազմում է 17.7 դատավոր, և օրինակ Լատվիայում այդ թիվը 29.1 դատավոր է, Լիտվայում 27.1, Էստոնիայում 17.7, և այս նախագծերով մենք առաջարկում ենք վերաքնիչ քաղաքացիական դատարանում ավելացնել 1 կազմ 3 դատավոր, վարչական վերաքնիչ դատարանում կրկին 1 կազմ 3 դատավոր, և սնանկության դատարանում 4 դատավոր ենք ավելացնում։ Նշեմ նաև, որ բյուջետային ֆինանսավորմամբ նախատեսված է ևս 6 հաստիքի ավելացում առաջիացյանի դատարանում քաղաքացիական գործեր քննող դատավորների համար, և բարձրագույն դատական խորհուրդը հիմա աշխատանքային պայմանների ապահովման խնդրով է զբաղվում, և նաև 2 փաթեթ ունենք, որը սահմանադրական դատարանում է գտնվում, միջդատական վարույթի նկատմամբ դատական վերահսկողության առնչվող և հակակոռուպցիոն, այդ 2 նախագծերով 38 հաստիկ ևս նախատեսվում է ավելացնել, ինչը քրեական գործեր քննող դատավորների համար էական բեռնաթափում կլիներ, և ընդհանուր առմամբ նշեմ, որ 3 տարիների ընթացքում հաշվի առնելով նաև սնանկության դատարանի 8 դատավորի թվակազմի ավելացումը 20 թվականին, դատական համակարգում մենք 62 հաստիք ենք ավելացնում, նաև սահմանադրական դատարանում, եթե փաթեթները իհարկե
հաջողությամբ պսակվեն գործերը կառավարության համար, այդ թվակազմը ավելացնելով 62 հաստիկ ենք ավելացնում, ինչ ընդհանուր առմամբ 25.4%-ով դատավորների թվակազմը դատական համակարգում ավելացնում է այս գործիքակազմի միջոցով. Թե նոր դատարանների կազմավորումն է նախատեսվում նոր ընթացակարգերով, ինչը հանրային վստահությունը կբարձրացնի դատական համակարգի նկատմամբ, և էլեկտրոնային արդարադատության գործիքակազմի հետ միասին էական բեռնաթափում ենք դատական համակարգը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարցեր չկան, հարցերը ստայլեմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցահամար 11-ը Հայաստանի Հանրապետությունից մի շարք ապրանքների արտանման ժամանակավոր արգելք կիրառելու մասին, զեկուցող Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Ավագ Ավանեսյան։ Խնդրեմ, պարոն Ավանեսյան։ Մեծարգով պարոն վարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, փաստացի հիմք ընդունելով Եվրասիական տնտեսական միության մասին պայմանագրի 47-րդ հոդվածը, առևտրի և ծառայությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 2-րդ հոդվածի 27-րդ պարբերությունը շարադրվում է հետևյալ կերպ՝ մի շարք ապրանքներով, մասնավորապես կոդերն են 4101, 4102, 4103, որը վերաբերում է խոշոր եղջերավար անասուններին, ոչխարներին և այլ չմշակված մորթերին, կիրառվում է սահմանափակում, հաշվառելով այն հանգամանքը, որ կառավարության կողմից գործունք հայլեր են ձեռնարկվում, երկրորդային հումքը տեղում վերամշակելու և տեղական արդյունաբերական ձեռնարկություններին հնարավորություն ընձեռելու զարգացնել սեփական արտադրությունները օգտագործելով անմշակ կաշվե արտադրանքը։ Ներկայումս Հայաստանում կաշվի վերամշակման գործունեության իրականացվող տեղական արդյունաբերական ընկերությունները ունեն կաշվի հումքի պահանջարկ և հումքային բազայի հնարավորությունները դեռևս ոչ ամբողջական հզորությամբ են օգտագործվում։ Կատարված ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ սկզբնական հումքի արտահանման սահմանափակման պայմաններում ներքին շուկայում սկզբնական հումքի 1% նվազման և արտադրողների համապատասխան որակով և ծավալներով մատչելի դառնալու դեպքում կաշվի և կոշիկի արտադրության ծավալները ավելանում են շուրջ 16.1%-ով, կոշիկի արտադրության ստացված շահույթը 29.7%-ով և համապատասխան արտադրատեսակների գծով պետական բյուջեի եկամուտները 5.9%-ով, ակնկալվում է, որ արդյունքում ստեղծվելու է 300-ից 350 նոր աշխատատեղեր, հաշվի առնելով նաև, որ սա բարձրացնում է ինտեգրումը արժեշղթայի, այսինքն ուղղահայաց ինտեգրումը տեղի ունենալու մեր մոտ արժեքի շղթայի, կոշկի արտադրության և կաշվեգործության ոլորտում, սա նաև կարող է լրացուցիչ գիտելիք ստեղծել և երկարաժամկետ հատվածում նոր ճյուղեր գեներացնել, ուստի խնդրում եմ ընդունել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Ավանեսյան, փաստորեն խոսքը խոշոր և մանր եղջերավոր անասունների, կաշվի, մորթու արտանման մասին, այս որ օրվանից է դա արգելքը գործելու։ Մտնում է պաշտոնական հրապարակման հաջորդող 10-րդ օրը և գործում է 6 ամիս ժամկետով։ Շատ լավ, հարցեր։